Բարև ձեզ հարգելի դիտողներ, YouTube-յանի Մալիքի եթերում զրուցելու եմ ԱԺԲ անդամ Վահե Գասպարյանի հետ, ցանկության դեպքում կարող եք բաժանորդագրվել YouTube-յանի Մալիքին։ Բարև ձեզ, պարոն Գասպարյան։ Բարի օր, ողջույն։ Պարոն Գասպարյան, կառավարությունը հայտնեց, Նիկոլ Փաշինյանը հայտնեց, որ թոշակները բարձրանում են, նվազագույնի դեպքում 10,000 դրամ կարող է լինել այդ բարձրացումը եւ բարձրների դեպքում ավելի քիչ։ Դուք այս տեղեկությունը ինչպես եք մեկնաբանում։ Նախընտրական PR քայլ, թոշակները բարձրացնելու համար Նիկոլ Փաշինյանը 8 տարի ժամանակ ուներ, բայց դա անում է նախընտրական ամիսների ժամանակ։ Բայց այդ 8 տարվա ընթացքում ահագին բարձրացել է 16,000-ից դարձել է մոտ 36,000։ Նարեկ ջան, նորից եմ ասում, ինչ որ կատարվում է նախընտրական շրջանում, պետք է դիտարկել նախընտրական շրջանի տրամաբանության ներքո։ 8 տարիների ընթացքում թոշակը բարձրացել է, բայց նաև թանկացել է գույքահարկը, տարբեր տեսակի հարկերը եւ այլն։ Այնպես որ սրանք համեմատելի բաներ չեն։ Սա մեկ եւ երկրորդը, եթե մենք պետք է դնենք երկու նժարին Փաշինյանի ճակերտավոր ձեռքբերումները եւ Փաշինյանի իշխանության օրոք կորուստները, տարածքային, մարդկային, բարոյական, հոգեբանական, արժեհամակարգային եւ այլն, ապա կարծում եմ, որ այստեղ որևէ մեկնաբանություն արդեն կարիք չկա անելու։ Փաշինյանը տապալել է, ձախողել է բոլոր ոլորտները՝ պաշտպանություն, անվտանգություն, արտաքին քաղաքականություն, տնտեսություն, կրթություն, առողջապահություն եւ այլն։ Այնպես որ եւ ինքը դա շատ լավ հասկանում է, կարծում եմ, եւ այն ցածր ռեյտինգները, որ հիմա կան թե բաց սոցիալական հարցումների արդյունքում, թե փակ ԱԱՑ-ի կողմից արվող սոցիալական հարցումների արդյունքում դրա վկայությունն են եւ այն լարված մթնոլորտը, որ հիմա տիրում է ԿՊ-ի ներսում, եւս դրա վկայությունն է։ Պարոն Գասպարյանը, իհարկե ընտրական այս փուլի նախաշեմին են անում այս բարձրացումը, միանգամից ասում են նախընտրական եւ այլն, եւ չեմ էլ բացառում, հա, որ նախընտրական ինչ որ PR ակցիա է, բայց այնուհանդերձ իրենց 5-ամյա ծրագրի մեջ գրված է թոշակները բարձրացնել, եթե չեմ սխալվում, միջինում 59 թե 60,000 դրամի։ Հիմա դեռ իրենց 5 տարին չի սպառվել, արդյոք իրենց ժամանակացույցով առաջ չեն գնում։ Փաշինյանը մի քանի օր կամ շաբաթ առաջ ասում էր, որ թոշակները չեն բարձրանալու, ավելին ինքը ասում էր, այդ 10,000 դրամը թոշակառուն ինչ է անելու, որ ոնց է ծախսելու, որ հասկանում եք։ Ինչ վերաբերվում է ԿՊ-ի ծրագրին, ապա ԿՊ-ի ծրագրի մեջ 21 թվականի գրված էր, որ Փաշինյանը պիտի պայքարի Շուշին եւ Հադրութը վերադարձնելու համար, Արցախի իրավունքների համար եւ այլն, եւ շատ այլ խոստումներ, որոնք ինքը դրժել է։ Այնպես որ կարծում եմ, որ Փաշինյանի վերաբերյալ հայ ժողովուրդը իր եզրակացությունը արդեն վաղուց արել է։ ԱԺԲ-ն ինչպես է ընտրություններին մասնակցելու, պարոն Գասպարյան։ Բևերը դեռ որոշում չունի ընտրություններին մասնակցել, չմասնակցելու հարցում, մոտակա օրերին հավանաբար այդ որոշումը կկայացնի Բևերը։ Դաշտի խաղացողներից որ ուժի հետ համագործակցությունն է ընդունելի լինելու ձեզ համար։ Ես ուզում եմ ասեմ, որ ես այստեղ արտահայտում եմ իմ անձնական կարծիքը, քանի որ հունվարի 22-ից ես կասեցրել եմ Բևերի խորհրդի իմ անդամակցությունը, որպեսզի ավելի անկաշկանդ լինեմ իմ խոսույթում, հետևաբար իմ անձնական կարծիքն այն է, որ Բևերը պիտի համագործակցի այն ուժերի հետ, ովքեր ընդունում են Բևերի ծրագրային դրույթներն ու գաղափարները, դրանք են իրավաքաղաքական գնահատական, խորհրդային տարիների օկուպացիայի եւ հետխորհրդային տարիների նեոգաղութացմանը, անցումային արդարադատություն, լուստրացիա, նոր սահմանադրության ընդունում
եւ նոր միայն դրանից հետո այդ անցումային փուլից հետո արդար թափանցիկ ընտրություններ։ Մինչև որ մենք եւ իհարկե առաջի հանրապետության իրավահաջորդության հռչակում, որովհետեւ առաջի հանրապետության իրավահաջորդության հռչակման մեջ է մեր արժեվ ծառացած բոլոր մարտահրավերների եւ խնդիրների լուծման բանալին եւ դա է միակ լուծումը։ Եթե որևէ մեկը սա չի հասկանում կամ չի ուզում հասկանալ, դա միայն խոսում է նրա քաղաքական տհասության մասին։ Եթե հասկանալով են հրաժարվում դրա մասին խոսել, ուրեմն գործակալ են եւ պատվեր են կատարում արտաքին ուժերի պատվեր կամ ասենք աշխարհաքաղաքական տերությունների արտաքին այսպես խաղացողների պատվեր Հայաստանի արչև հիմա ծանր մարտահրավերներ են կանգնած սկսած ուրեմն մեր դեմ ներկայացվող օկուպացիայի ճակերտավոր Ադրբեջանի օկուպացիայի հետևանքով ռեպարացիաների վճարման 80 կարծեմ միլիարդ դոլարի հենց հիմա այդ հայցերը կան որովհետև եթե մենք չենք խոսում առաջի հանրապետության իրավահաջորդության մասին հետևաբար մենք հանդիսանում ենք օկուպանտ ագրեսոր որը օկուպացրել էր ադրբեջանական տարածքները նկատի ունեմ Հայաստանի հանրապետության Արցախի մարզը որը նրա համարում են իրենց տարածք Մյուս մարտահրավերը դա այսպես կոչված անկլավների հարցն է, մյուսը դա այսպես կոչված 300,000 ադրբեջանցի փախստականների վերադարձի եւ այլն։ Բոլոր խնդիրների լուծման միակ բանալին միջոցը համաձայն միջազգային իրավունքի եւ միջազգային օրենքների, կոնվենցիաների դա առաջի հանրապետության իրավահաջորդության հռչակումն է։ Սա Բևերի ծրագիրն է, բայց սա ես կարող եմ ասել ոչ թե Բևերի ծրագիրն է, այլ ազգային ծրագիրն է։ Ծրագիր, որը բխում է հայ ժողովրդի ազգային շահերից եւ սա կոչել Բևերի ծրագիր սխալ կլինի։ Այն ուժերը, որոնք համամիտ են։ Ես կներեք, ես ճիշտ եմ հասկանում, որ դուք Թուրքիային տարածքային պահանջներ եք ներկայացնելու։ Ոչ, դուք սխալ եք հասկանում, Հայաստանի Հանրապետությունը որևէ տարածքային պահանջ չունի ոչ Թուրքիայից, ոչ Ադրբեջանից։ Խոսելով առաջի հանրապետության իրավահաջորդության մասին, մենք ասում ենք, որ կան տարածքներ, որոնց վրա տարածվում է մանդատը, Հայաստանի Հանրապետության մանդատը, որը տրվել է միջազգային հանրության կողմից, Ազգերի լիգայի եւ Վիլսոնյան իրավարար վճռի կողմից եւ մենք պահանջում ենք այն ինչը որ մեր տարածքային ամբողջականության մեջ է այդ Վիլսոնի ասած Թուրքիայի տարածքային ամբողջականությունը չի ճանաչվել է այդ միջազգային հանրության կողմից Վիլսոնյան իրավարար վճռով համաձայն որի սահմանը անցնում է այն հատվածով որը որ ներկայացված է Վիլսոնյան իրավարար վճռի քարտեզով ես ուզում եմ հիշեցնել որ Ամերիկայի Միացյալ Նահանգների կոնգրեսը, սենատը ավելի ճիշտ, 1927 թվականին մերժեց փոքր Լոզանի պայմանագիրը եւ 96 կարծեմ կողմ ձայներով մերժեց դա, պատճառ բերելով, որ մենք ունենք մեր իսկ նախագահի կողմից ստորագրված եւ մեծ կնիքով ԱՄՆ-ի մեծ կնիքով հաստատված իրավարար վճիռ, որը հաստատում է հայ-թուրքական սահմանը։ Եվ թուրքերը դա լավ գիտեն եւ հենց թուրքերի եւ ադրբեջանցիների ջղաձգությունը եւ նպատակը այս իշխանությունների օրոք զիջումների միջոցով փոխելով սահմանադրությունը ստորագրելով այսպես կոչված խաղաղության պայմանագիրը եւ օրինականացնելով անօրինական Մոսկվայի Կարսի պայմանագրերով հաստատված ներկա գործող սահմանները նրանք փորձում են խուսափել այն խնդրից, որը նրանց առջև ծառացած է։ Ես ձեզ ասեմ, որ Նարեկ ջան, կներես, ես ավարտեմ միտքս, քանի հիշել եմ ասեմ, որտեղ սա շատ կարևոր է։ Հենց հիմա տեղի են ունենում չափազանց կարևոր իրադարձություններ, որոնք արմատապես փոխելու են այն ճարտարապետությունը, որը ստեղծվել է ռուսական պայմանագրով,
հարավային Կովկասում, իսկ նկատի ունեմ Մոսկվան Կարսի պայմանները Լենինգրադ։ Ես նկատի ունեմ առաջին հերթին այն զգացումները, որոնց մենք շուտով ականատես կլինենք Իրանի շուրջ։ Ես նկատի ունեմ այն զարգացումները, որոնց մենք շուտով ականատես կլինենք Մոսկվայում, Կրեմլի ներսում, եւ այդ ամենի արդյունքում ստեղծվելու է լրիվ նոր ճարտարապետություն։ Բառացիորեն հենց հիմա, երբ որ մենք զրուցում ենք, Հնդկաստանի վարչապետ Նարենդրա Մոդին պաշտոնական այցով ժամանել է Իսրայել եւ արժանացել է շատ ջերմ ընդունելության վարչապետ Նեթանյահուի կողմից եւ իրենց ելույթներում նրանք հիշել են առաջի համաշխարհային պատերազմի տարիների ժամանակ հնդկական հրամանատարների վճռոտ դերակատարումը հայ ճակատամարտ ժամանակ եւ իրանների պարտների զինվների մասնակցությունը եւ նրանք օգնեցին հրեաներին Օսմանյան բանակի դերկռիվներ մելու ժամանակ այսինքն այդ նոր արակարգ որ հիմա ստեղծվում է դրա արդյունքում ուրեմն անհետանալու են գործող դաշինքները եւ ստեղծվելու են նոր դաշինքներ, նոր կապեր։ Տեսնում ենք արդեն, մենք միշտ խոսել ենք, չէ, հյուսիս-հարավ հնդեվրոպական առանցքի մասին, նկատի ունեմ Հնդկաստան, Իրան, Հայաստան, Վրաստան առանցքը, որը պիտի Հնդկաստանը միացնի Եվրոպայի հետ։ Եվ հիմա մենք տեսնում ենք, որ Իսրայելը Հնդկաստանի հետ դաշնակցային կապեր ստեղծելով իր նախապատրաստական աշխատանքներն է տանում, որովհետև Իսրայելի շատ ու շատ մասնագետներ, նախկին զինվորականներ, քաղաքագետներ ասում են, որ Իրանի հարցը լուծելուց հետո եւ Իրանում ռեժիմը տապալելուց հետո Իսրայելի հաջորդ թիրախը լինելու է Թուրքիան, որ հենց հիմա արդեն Իսրայելը ասում է, որ Թուրքիան արդեն այսօր Իսրայելի համար ավելի մեծ սպառնալիք է, քան Իրանը։ Այնպես որ մենք պիտի կարողանանք սթափ գնահատել ստեղծված իրավիճակը եւ այն ինչ որ լինելու է շատ շուտով, դուրս գալ կարծրատիպերից եւ վերջապես հասկանալ, որ չկան հավերժ թշնամիներ եւ հավերժ բարեկամներ, կան հավերժ շահեր։ Եվ այն Իսրայելը, որը այո, այսօր կամ մոտ անցյալում Ադրբեջանի դաշնակիցներ 44 օրյա պատերազմի ժամանակ իրադարձությունների բերումով կարող է եւ աման այդպես է լինելու դառնու է մեր բնակ դաշնակից Թուրքիայի դեմ պայքարում մեր Իրանի Հնդկաստանի այսինքն Հնդկաստանն էլ գիտենք չէ որ խնդիր ունի նույն Պակիստանի հետ իսկ Պակիստանը Թուրքիայի եւ Ադրբեջանի դաշնակիցն է Հնդկաստանը այն երկիրն է որը մեզ օգնում է զենքով եւ այլն այսինքն կա բնական շահերի համադրում, համընկում, որը մեզ թույլ է տալիս օգուտներ ստանալ այն նույն նոր աշխարհակարգից, որը հիմա ստեղծում է, բայց դրա համար մենք պիտի հռչակենք առաջի հանրապետության իրավահաջորդությունը եւ խոսենք առաջին համաշխարհային պատերազմի տարիներին տեղի ունեցած դեպքի եւ իրավարարների մասին։ Ես ուզում եմ հիշեցնել, որ հայանի հանրապետության բարձր հարց տամ, որովհետեւ սա հարցազրույցի ժանր է։ Այո, խնդրեմ։ Ես ճիշտ հասկացա, որ ԱԺԲ-ն եթե գա իշխանության, մենք Թուրքիայից հետ ենք վերցնելու Վանը, Բիթլիսը, Էրզումը եւ Տրապիզոնի այն հատվածը, որը հնարավորություն է տալու Հայաստանին դեպի ծով ելք ունենա։ Ճիշտ եմ։ Ոչ, դուք սխալ հասկացաք, ես հասկանում եմ ձեր հարցի ենթատեքստը, ես հասկանում եմ ձեր հարցի ենթատեքստը, ԱԺԲ-ն երբ որ գա իշխանության, հայ-թուրքական եւ հայ-ադրբեջական սահմանների խնդիրը կփորձի լուծել քաղաքակիրթ ճանապարհով միջազգային դատարանում, ՄԱԿ-ի միջազգային դատարանում, միջազգային օրենքի համաձայն, այլ ոչ թե միակողմանի զիջումների միջոցով, անօրինական խորհրդային քարտեզների
միջոցով Կներեք, պարոն Գասպարյան, Իրանցը ոսկեպարը զիջել է։ Մեկ դուք ասում եք, որ Վիլսոնի վճիրն եք բերում մեջտեղ։ Հիմա դրանով ենթադրվում է Վանը, Բիթլիսը, Տրապիզոնի մի հատվածը պետք է լինի մերը։ Դուք նկատի ունեք, որ Հայաստանի տարածքը մեծացնելու եք, որ գաք իշխանության։ Եվ եթե Նարեկ ջան, երբ որ ստեղծվում Վիլսոնի մասին ինչու եք հիշում։ Երբ որ Վիլսոնի մասին մենք հիշենք չհիշենք, դա իրավարար վճիռ է, որը կա, որը վաղեմության ժամկետ չունի եւ բեկման ենթակա չի, սա մեկ։ Երկրորդը, ես նոր երկար բացատրում էի, որ ստեղծվում է նոր աշխարհակարգ, որի արդյունքում ձևավորվելու են նոր դաշինքներ, որի արդյունքում այո վերանայվելու են գոյություն ունեցող սահմանները։ Եվ երբ որ ոչ թե բևերի ցանկությամբ, այլ աշխարհի հզոր խաղացողների ցանկությամբ դրվի Թուրքիայի մասնատման հարցը, ասպարեզ է գալու։ Ինչու պետք է դնի Թուրքիայի մասնատման հարցը աշխարհի հզորագույն պետությունը։ Որովհետև Ամերիկայի Միացյալ Նահանգներին ձեռնտու է այս նոր աշխարհակարգում ունենալ ոչ թե Թուրքիայի նման խնդրահարույց դաշնակից, այլ շատ ավելի վստահելի հուսալի դաշնակից, ինչպես օրինակ Քրդստանը կամ նույն Հայաստանը, որովհետև ես ձեզ մի բան ասեմ, երբ որ տարիներ առաջ, մի քանի տարի առաջ մենք հանդիպեցինք Ջոն Բոլթոնի գրասենյակի ղեկավարի հետ եւ մենք խոսեցինք Թուրքիայի հնարավոր մասնատման մասին, մենք ասացինք, որ մեր կանխատեսմամբ դա լինելու է 5-ից 10 տարի անց, այդ գրասենյակ ղեկավարը ժպտաց եւ ասեց much sooner, շատ ավելի շուտ։ Մենք հայերս միշտ post factum ենք արձագանքում արդեն տեղի ունեցած զարգացումներին, ուշանում ենք, մենք ուշ ենք դիրքավորվում եւ դրա համար շատ անգամ ոչ միայն օգուտներ չենք ստանում, այլև ունենում ենք կորուստներ։ Մենք պիտի կարողանանք ճիշտ կանխատեսել այն նոր տենդենսները, զարգացումները, որ հենց հիմա տեղի են ունենում եւ հասկանալ, որ մենք կանգնած ենք նոր դարաշրջանի առջեւ։ Պետքարտուղար Մարկո Ռուբիոն շաբաթներ առաջ ասեց այն աշխարհակարգը, որը ստեղծվել էր երկրորդ համաշխարհային պատերազմից հետո եւ որի ժամանակ ես ծնվեցի, այլևս գոյություն չունի եւ ստեղծվում է նոր աշխարհակարգ։ Նոր երկրներ են գոյանալու, հին երկրները կորցնելու են իրենց ունեցած կարգավիճակը, նոր սահմաններ են ձևավորվելու, հասկացեք։ Շատ լավ, Պարոն Գասպարյան, այդ դեպքում եթե եղած երկրների մի մասը վերանալու է, նոր երկրներ են ստեղծվելու, այդ որտեղից օրինակ երաշխիքներ, որ այդ վերացող երկրներից մեկը Հայաստանը չի լինելու։ Իհարկե բոլորս էլ ուզում ենք եւ պետք է ձգտենք, որ Հայաստանը հարատև լինի, բայց երբ որ դուք նման հարց եք առաջ քաշում, որ գործող երկրները պետք է վերանան, ինչու օրինակ հզորագույն Թուրքիայի վերանալն ավելի հավանական է, քան փոքրիկ Հայաստանի։ Որովհետև նախ Թուրքիան հզորագույն երկիր չի, ամենևին, նայեք ինչ է կատարվում Թուրքիայի տնտեսության մեջ, Թուրքիան խիստ կախյալ վիճակում գտնվող երկիր է եւ իր ռազմական պոտենցիալի առումով եւ առավել եւս տնտեսության։ Հենց հիմա Թուրքիայում խորը ճգնաժամ է տիրում։ Սա մեկ, երկրորդը այո, այսօր շատ ավելի հզոր Թուրքիան Հայաստանի համեմատ գլխացավանք է հանդիսանում քաղաքակիրթ աշխարհի համար, այդ նույն Եվրամիության համար, որը մի քանի տասնամյակ չի թույլ տալիս, որ Թուրքիան անդամակցի Եվրամիությանը։ Եվ նոր ստեղծվելիք աշխարհակարգում Թուրքիայի նման խնդրահարույց երկիրը իր տեղը չի ունենալու։ Ես սա իմ կմահաճույքը չի, իմ բարի ցանկությունը չի միայն, եւ բևերի կմահաճույքը չի։ Սրա մասին խոսում են իսրայելցի մասնագետները, ամերիկացի մասնագետները, եւ գիտեք, եթե մենք խոսանք անակնկալների մասին եւ այսպես միշտ թերահավատորեն մոտենանք, մենք ոչինչի չենք հասնի։ Խորհրդային միությունը աշխարհի համար 1 հզոր միջուկային տերությունն էր, որը մի քանի օրերի ընթացքում փլուզվեց եւ կորավ գնաց։
առանց որևէ կրակոցի եւ ոչ մեկ չհարձակվեց, ԽՍՀՄ ներսից պառակտվեց, քանդվեց տնտեսական խորը ճգնաժամի հետևանքով եւ ներքին միջ էթնիկ խնդիրների պատճառով։ Նույնը տեղի է ունենալու Թուրքիայի հետ։ Այն փոփոխությունները, որոնց մենք շուտով ականատես կլինենք Իրանի շուրջ, եւս հսկայական ազդեցություն կունենան տարածաշրջանի վրա։ Բառացիորեն երեք նախագահ Թրամփը փակ դռների ետևում կոնգրեսի անդամներին, սենատորներին բրիֆինգ ներկայացրեց Մարկո Ռուբիոյի եւ CIA տնօրենի, ՑՌՈ-ի տնօրենի հետ միասին Իրանի խնդրի շուրջ։ Եվ դեմոկրատների սենատորների դեմոկրատական փոքրամասնության ղեկավար Չակ Շումերը այդ փակ լսումներից հետո դուրս եկավ եւ շատ լուրջ դեմքով ասեց հետեւյալը. This is serious and the administration must make a case for the American people. Այսինքն ասեց շատ լուրջ է վիճակը եւ ադմինիստրացիան պիտի քայլեր ձեռնարկի ԱՄՆ ժողովրդի շահերը հետապնդելու համար։ Այսինքն նույնիսկ դեմոկրատները հասկացան, որ Իրանի խնդիրը լուրջ է եւ ես կարծում եմ, որ մենք մոտ օրերս դրա ականատեսը կլինենք։ Արևմուտքի եւ Իրանի հարաբերությունները կարգավորելուց հետո կտրուկ ամեն ինչ կփոխվի եւ ռուս-թուրքական ստատուս քվոն 100 տարուց ավել գործող ստատուս քվոն, որից ամենաշատը տուժել ենք մենք հայերս, կորցնելով մեր տարածքները, Նախիջևանը, Արցախը եւ այլն, այդ ստատուս քվոն կկոտրվի եւ կստեղծվեն նպաստավոր պայմաններ հայկական հարցը առաջ տանելու։ Այն ինչի մասին դուք Հայաստանի հարատևության մասին երբ որ դու խոսում ես Նարեկ ջան, եթե ներկա իշխանությունները մնան իշխանության, Հայաստանը կկորցնի իր ինքնիշխանությունը եւ կդառնա թուրքական վիլայետ, որովհետև Գորիսում Կապանում կվերաբնակեցվեն ադրբեջանցիներ, մենք կկորցնենք մեր ինքնիշխանությունը, անկլավները կզիջենք, հենց հիմա դպրոցներ են փակում մարզերում եւ այլն։ Մենք խոսում ենք ուժեղ պետություն ունենալու մասին, որը իր շահերը հետապնդի, հասկանա որ երկրների հետ են համընկնում մեր շահերը եւ առաջ տանի մեր շահերը, որոնց առաջի հերթին վերաբերվում է հենց հայկական հարցը։ Շատ լավ, պարոն Գասպարյան, ինչ աշխարհի հզորագույնները կգան եւ Հայաստանի տարածքները կմեծացնեն մեր սիրուն աչքերի համար։ Ես խնդրում եմ այտենց հեգնական չխոսաս, Նարեկ ջան, ես քեզ շատ հարգում եմ, բայց արի այտենց հեգնական մի ամեն ինչ ուրախանում եմ, որ երկրի տարածքը շուտով մեծանալու է։ Բարձունակ է, որտեղ քո լսարանը շատ լուրջ լսարան է եւ արի լուրջ բաների մասին լուրջ խոսանք, ոչ թե հեգնական տոնով։ Ես խնդրում եմ, որ մենք շուտով մեծ տարածք ենք ունենալու, բնավ չեմ հեգնում, պարոն Գասպարյան։ Մենք շուտով կվերանանք որպես պետություն, եթե ներկա իշխանությունը վերարտադրվի։ Դա ես ձեզ խոստանում եմ։ Հիմա խոսենք այդ մասին։ Ընտրություններին գիտեք, որ քաղաքացիական պայմանագիրն է մասնակցում որպես գործող իշխանություն եւ կա ընդդիմադիր մի քանի բլոկ։ Ռոբերտ Քոչարյանի դաշինքը ըստ էության դաշնակցության հետ Գագիկ Ծառուկյանի խումբը շուրջ են համախմբվում տարբեր կուսակցություններ եւ նորաստեղծ ռուսաստանցի խոշոր գործարար Սամվել Կարապետյանի հիմնադրած ուժը։ Դուք ինչպես եք մեկնաբանում այս մրցապայքարը։ Իրական ընդդիմություն Հայաստանում ընդդիմություն ասելով նկատի ունեմ ուժեր, որոնք հայտ են ներկայացրել ընտրություններին մասնակցելու, առայժմ չկան։ Այն ուժերը, որոնք դուք թվարկեցիք, դրանք Մոսկվայի ազդեցության տակ գտնվող ուժերն են, այսպես կոչված նախկինները եւ այն օլիգարխը, որի անունը դուք տվեցիք, Սամվել Կարապետյանը եւս Ռուսաստանի եւ Կիպրոսի քաղաքականություն ունեցող, քաղաքացիություն ունեցող, անձնագիր ունեցող ռուս օլիգարխ է, Ռուսաստանի բնակվող, որը ես չեմ կարծում, որ գործում է ինքնուրույն։ Ես հիմնավոր պատճառներ ունեմ ենթադրելու, որ նա եւս Մոսկվայի վերահսկողության տակ գտնվող անձ է եւ նրա քաղաքական ուժը եւս Մոսկվայի ազդեցության տակ գտնվող ուժ է։ Հիմնավոր պատճառներ ունեմ այդպես մտածելու եւ այդ եզրակացությանը հանգելու։
Այսօրվա Հայաստանի քաղաքական դաշտում կան երկու հստակ բևեռներ, պրոռուսական եւ պրոթուրքական, եւ մեր խնդիրն է հայ ժողովրդին ներկայացնել այն երրորդ բևեռը, պրոհայկական, ազգային, Հայաստանամետ բևեռը, որի համար կարմիր գիծ է Հայաստանի եւ հայ ժողովրդի ազգային շահերը։ Եվ այդ դեպքում հայ ժողովուրդը կարծում եմ ճիշտ ընտրություն կկատարի, որովհետև հայ ժողովրդի ընտրազագվածի 2/3-ը համաձայն բոլոր սալական հարցումների զզվել է եւ չի հավատում ոչ նախկին ուժերին, ոչ ներկա գործող ուժերին, չնայած այդ բաժանումը պայմանական է, որտեղ նախկինների մեջ կան շատ ներկաներ, ներկաների մեջ կան նախկիններ, դրանք բոլորը միաձուլված են, որ ասում եմ մի հրեշի տարբեր գլուխներն են, եւ հայ ժողովուրդը խորը հիասթափվել եւ հուսահատվել է Ռուսաստանից որպես դաշնակից, որը դրժեց իր դաշնակցային բոլոր պարտավորությունները եւ ուզում է տեսնել ոչ նախկին, ոչ ներկա քաղաքական ուժին։ Եվ դուք ինչ եք կարծում, կկարողանաք ԱԺԲ-ն կկարողանա այդքան ռեսուրս ունեցող ուժերի դեմ պայքարել։ Ամեն դեպքում Նիկոլ Փաշինյանի իշխանությանը, Ռոբերտ Քոչարյանը, Սամվել Կարապետյանը, Գագիկ Ծառուկյանը մեծ ազդեցություն ունեն, նրանք բիզնեսներ ունեն, որտեղ բազմաթիվ մարդիկ են ապրում, ի վերջո փող ունեն, իսկ քարոզչության գրագետ քարոզչության համար շատ փող է պետք։ Ինչպես է ԱԺԲ-ն հաղթահարելու այս մարտահրավերները։ ԱԺԲ-ի ռեսուրսը իհարկե անհամեմատ ավելի համեստ է, քան ձեր թվարկած անձերն ու քաղաքական ուժերը, բայց ես կարծում եմ, որ մոտակա ամիսներին արտաքին զարգացումները եւ չի բացառվում նաեւ սև կարապները այնպիսի նպաստավոր պայմաններ կստեղծեն, որոնք թույլ կտան ազգային ուժերին ճեղքել ներկա ճահճացած քաղաքական դաշտը եւ ռուս-թուրքական այս ակցիաները, որի մեջ մեր ժողովուրդը արդեն 100 տարուց ավել ստիպված ընտրում է կամ ռուսական սապոգը կամ թուրքական յաթաղանը։ Ինչ տեղի կունենա այս ընթացքում, պարոն Գասպարյան։ Եթե դեմ չեք, ես մի քիչ խոսեմ Ռուսաստանի մասին, ռուս-ուկրաինական պատերազմի մասին, երեք լրացավ այդ պատերազմի 4-րդ տարին, արդեն սկսվեց պատերազմի 5-րդ տարին այսօրվանից, Ռուսաստանի տնտեսությունը գահավիժման շեմին է կանգնած եւ սա ես չեմ ասում, սա ասում են եւ ռուս տնտեսագետները եւ քաղաքագետները եւ հենց պետական Ռուսաստանի պետական կառույցները, մասնավորապես մակրոտնտեսական վերլուծությունների եւ կարճաժամկետ պլանավորման կենտրոնը, Центр макроэкономического анализа и краткосрочного планирования։ Հենց այդպես էլ կոչվում է, Կրեմլինկից պետական կառույց է, որը ղեկավարում է պաշտպանության նախարարի եղբայրը Բելաուսովը, եւ նրանք ասել են, որ Ռուսաստանում արդեն սկսվել է բանկային ճգնաժամ։ Սա ասում է պետական կառույցը Ռուսաստանի։ Բանկային ճգնաժամը արդեն սկսվել է։ Ռուսաստանի ֆինանսատնտեսական բլոկի չինովնիկները Պուտինին պաշտոնապես զգուշացրել են, որ մոտավորապես 3 ամիս հետո կարող է սկսվել ռուսական տնտեսության փլուզումը եւ նշում են մայիս ամիսը որպես ամենահավանական ամիս։ Ռուսաստանի բյուջեի դեֆիցիտը արդեն կազմում է 8 տրիլիոն ռուբլի, 100 միլիարդ դոլար, տարվա ընթացքում այն կրկնապատկվելու է։ Ինֆլյացիան դարել է անվերահսկելի, ոլորտներով տեղի են ունենում սնանկացման երևույթներ, մարդկանց կրճատում են աշխատանքից, գործազրկությունը սրընթաց աճում է։ Գազպրոմը ունի 6 տրիլիոն ռուբլու պարտք, ռուսական երկաթգծերը RЖD-ն ունի 4 տրիլիոն ռուբլու պարտք եւ հիմա գույքն է վաճառում։ Լավ չի վիճակը նաև ռուսական ճակատում, այնտեղ ուկրաինացիները անցել են հակահարձակման եւ այլն։ Ես երկար կարող եմ խոսել, ուղղակի այս փաստերը բերեցի, որ մերկապարանոց չլինի։ Շատ հնարավոր է, որ սև կարապ լինի եւ
Պուտինյան չեկիստական ռեժիմի տապալումից հետո կրեմլահպատակ քաղաքական ուժերը Հայաստանում քաղաքականապես կորփանան եւ նրանց ռեսուրսները բոլոր առումներով եւ քաղաքական եւ ֆինանսական կզրոյանան։ Այդ ժամանակ նպաստավոր պայմաններ կստեղծվի հայ ժողովրդի համար ազատագրել սեփական երկիրը։ Դա կլինի ընտրությունների միջոցով թե ինչ որ այլ եղանակներով կյանքը ցույց կտա։ Եվ վերջում, պարոն Գասպարյան, J.D. Vance-ի այցի շրջանակներում դուք մի հայտարարություն էի կարել, որ Vance-ը արմատներով հայ է, անունը Ջիվան է։ Ես որտեղ փնտրեցի այդ տեղեկությունը չգտա, եթե գաղտնի չէ, նախ կխնդրեմ ասեք, իսկապես այդ տեսանյութը իրական էր, թե AI-ով էր ստեղծված, չնայած ստուգել եմ նաև AI-ով ստեղծված չէր, եւ որտեղ համացանցում նման վարկած էր շրջանառվում։ Ես նախ ասեմ, որ պնդում չեմ արել երբեք, դա ինձ վերագրում են։ Ես ասել եմ, որ կա նման վարկած, որ նրան մեծացրել է Վանից գաղթած մի կին եւ այլն եւ ինչ որ հայկական նույնիսկ արմատներ ունի, բայց սա ոչինչ չի նշանակում, հայկական արյուն ունեցող, նույնիսկ եթե J.D. Vance-ը հայկական արյուն ունի, դա դեռ ոչինչ չի նշանակում, Լավրովն էլ հայկական արյուն ունի, Միշուստինն էլ, Մարգարիտա Սիմոնյանն էլ, Մաքուր հայ եւ այլն։ Եվ սա ասել եմ զուտ որպես վարկած, բայց սա ոչինչ չի նշանակում, չնայած փոխնախագահ J.D. Vance-ը անկախ իր հայկական արյունից կամ չգիտեմ ինչ արյունից, ինքը քաղաքական գործիչ է, որը հետապնդելու է սեփական երկրի շահերը։ Իսկ Ամերիկայի Միացյալ Նահանգների ռազմավարական շահերից է բխում Հարավային Կովկասում ստեղծել նոր ճարտարապետություն, որի շնորհիվ ԱՄՆ-ն եւ Արևմուտքը Հնդկաստանը կկապեն Եվրոպայի հետ, անկախ նրանից J.D. Vance-ը հայ է թե ֆրանսիացի է։ Նորից եմ շեշտում։ Իսկ դա ինչի է կարևոր, որովհետև Ամերիկայի Միացյալ Նահանգների գլխավոր մրցակիցը Չինաստանն է, իսկ միակ երկիրը, որը կարող է Արևմուտքին օգնել Չինաստանի հետ դիմակայության հարցում, դա Հնդկաստանն է։ Իր դեմոգրաֆիկ համեմատելի թվերի շնորհիվ 1.5 միլիարդ բնակչություն, տնտեսության ծավալի եւ այլն։ Եվ բոլորովին վերջերս Եվրամիությունը Հնդկաստանի հետ կնքեց ռազմավարական պայմանագիր, որը նրանք պատրաստում էին արդեն գրեթե 20 տարի 2007 թվականից ազատ տնտեսական գոտու պաշտպանության անվտանգային հարցերի շուրջ, որը առանց որևէ չափազանցության պատմական եւ դարաշրջանի պայմանագիր է, բայց Հնդկաստանը Եվրոպայի հետ միացնելու համար հարկավոր է կարճ ճանապարհ, իսկ այդ ճանապարհը անցնում է Իրանով, Հայաստանով եւ Վրաստանով։ Եվ այստեղ մենք գալիս ենք հենց այն հյուսիս-հարավ կամ հնդեվրոպական առանցքին, որի մասին ամիսներ է որ Բևերը խոսում է, իդեպ ասեմ Բևերի շատ կանխատեսումներ ցավոք սրտի արդեն իրականացել են։ Մենք տարիներ առաջ խոսում էինք Արցախի աբխազացման վտանգի մասին, հայաթափման վտանգի մասին, ոչ մեկ չէր հավատում, հեգնում էին, ծիծաղում էին, բայց ցավոք սրտի դա տեղի ունեցավ։ Այնպես որ խելոք մարդիկ Բևերին ոչ թե պիտի հեգնեն, այլ հավատան։ Եվ վատ եւ լավ կանխատեսումներ անելու ժամանակ։ Ինձնից բարի խորհուրդ։ Շնորհակալություն, պարոն Գասպարյան։ Ես եմ շնորհակալ։